Funimen Production-ը եւ 21 TV-ն ներկայացնում են։ Ողջույն, սա Funimen Production-ի նախագիծն է, որը կոչվում է 10B։ Այս հաղորդումաշրջանակներում մենք ստուգում ենք մեր հյուրերի դպրոցական գիտելիքները, իսկ նրանց դեմ մրցում են իրական աշակերտներ։ Դուք նույնպես փորձեք պատասխանել հարցերին եւ վերջում հաշվեք, թե քանի միավոր եք վաստակել։ Եվ մեր այսօրվա հյուրն է սիրված դերասան եւ ինչպես ինքն է խնդրել իր ներկայացնել լավ մարդ Մկո Քեբաբչյանը։ Եվ մեր հյուրի դեմ այսօր խաղում են 9-րդ դասարանի աշակերտուհիներ Մարին եւ Էման։ Բարև Մկո։ Բարև ցես։ Ինչպես ես։ Լավ, բայց մաման ձեր չէր զանգել։ Քո համար զանգել եմ։ Մենք երեք տեղ են գնացել, չեմ հասցրել անեմ, էլի։ Տնայինը չես արել։ Չէ, մաման ասաց ձեզ պետք է զանգի։ Իսկ ինչ ես արել։ Մի հատ կարդացել եմ, բայց չեմ սովորել։ Դե կրկնի, թող Լևոնը մտնի պատասխան։ Լավ։ Տես, մենք մի քիչ փոխենք մեր հաղորդման ֆորմատը, հետաքրքիր նորամուծություններ ունենք։ Հիմա կսկսենք բլից հարցումից։ Դու պետք է պարզապես պատասխանես այո կամ ոչ։ 5 հարց եմ տալու քեզ, թեմատիկ բլից հարցումա։ Եթե դու գերակշռող հարցերին ճիշտ պատասխանես, կստանաս 1 միավոր հավելյալ քո ամբողջ շխարը։ Լավ, շնորհակալություն։ Ուշադիր արագ պետք է կողնորոշես պատասխանես։ Գնացինք։ Մեր այսօրվա բլիցի թեման է սովետական միությունը։ Ցանկացած մարդով ապրել է սովետական միությունում, պիտի որ կարողանա պատասխանել այդ հարցին։ Դու ապրել ես սովետական միությունում։ Ոչ։ Ուրեմն դու չես կարող։ Գնացինք։ Սովետական պահպակի խորհրդանիշը պինգվիններ։ 1 Այո։ Թզուկը կամ կոպեկը։ Չէ, թզուկ։ Մկո, 1 2 3 Այո։ Այո, ճիշտ է։ Մկո, խտացած կատն առաջին անգամ արտադրել են սովետական միությունում։ 1 2 3 Այո։ Ոչ, ամենուրեք։ Սովետական ինքնաթիռներում ծխելը թույլատրվում էր։ 1 2 3 Այո։ Այո, ճիշտ է։ Առաջին մարտնով թրավ տիեզերք սովետական միության քաղաքացի էր։ 1 2 3 Ոչ։ Ով է ծրել առաջին տիեզերք։ Յուրի Գագարինը։ Արա Ջորջի հետ խառնեցի, հայ տիեզերը գնացի հետ խառնեցի։ Արա չես։ Այո, սովետական միության քաղաքացի էր, սխալ պատասխան եւ վերջին հարցը։ Հերախոսի գյուտը պատկանում է սովետական գիտնականին։ 1 2 3 Ոչ։ Ոչ, Ալեքսանդր Բելն է ամերիկացի ստեղծել հերախոսը, դու պատասխանեցի 3 հարցի, ճիշտ, եւ ստանում ես 1 միավոր հավելյալ քո հիմնական խաղի հարցերի։ Բայց ցավում եմ, որ ամեն դեպքում լավ էր։ Բայց գիտեմ Յուրի Գագարինով, այն գիտեի, որ ինքնա պրոստ է։ Դա խապուս հարց էր, Մկո։ Հեշտ կտացիք։ Հիմա կես տարվենք 15 հարց դպրոցական ծրագրից, որը կարող ես գտնել գրքերում դպրոցական տարբեր առարկաներից, տարբեր դասարաններից։ Եթե դու պատասխանում ես բոլոր հարցերին, շատ լավ, դու հաղորդման հաղթողն ես, ռեկորդակիրն ես, ասեմ իմանաս, եթե այդպես ասում։ Եթե ոչ, եթե դու պատասխանես 15-ից 13 հարցի, օրինակ, դու ստիպված կլինես մեզ պատմել ամենավերջում ինչ-որ մի անամոթ պատմություն քո դպրոցական կյանքից։ Այնպես որ մտածի եւ մենք սկսում ենք 10B-ն։ Առաքում են, իսկ մենք բերում ենք։ Եթե գնումներ, ապա Tibai։ Որն է Լոռու մարզի վարչական կենտրոնը։ Օ՜, Միրբերկյան։ Լոռու մարզի վարչական կենտրոնը։ Սպիտակ վարչական կենտրոն։ Ապարան։ Նա ասեք Վանաձոր։ Չէ, Միրբերկյան, դրամաբան ենք։ Վանաձոր։ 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 Ճիշտ է։ Վանաձոր։ Վանաձոր։ 1991 թվականի մարտի 1-ին որոշում կայացվեց անվանափոխել Կիրովական քաղաքը, քանի որ այլևս տեղին չէր հեղափոխական Կիրովի անունով Հայաստանում քաղաք ունենալը, եւ Կիրովականին փոխարինել է հայկական ցակում ունեցող Վանաձոր անվանումը, որը կազմված է Վանք եւ Ձոր բառամասերից։ Ինչ է արտադրյալը։ Ո՞վ երթում ես մաթե, թատերական դրամար եմ տվել, այնտեղ մաթեմ չկար մենակ։ Արտադրող, արտադրիչ, արտադրյալ։ Արտադրյալը։ Արտադրյալը, ոնց աշխանման էդ։ Արտադրյալը, այսինքն գումարելից գումար է։ Արա, լավ, հիշեցի, այսինքն գումարում հանումը կոչվում է գումար, արտադրյալը բաժանումից են ստանում։ Թվերի բազմապատկելը իրար։ Թվերի բազմապատկումը։ Երկու թվերի բազմապատկումն արժեքը, հա։ Արտադրյալը բազմապատկումի բանը։ Արդյունքը։ Արդյունքը։ Բազմապատկման մեջ կա մի հետաքրքիր մաթեմատիկական նկատառում։
Եթե արտադրյալի արտադրիչներից գոնե մեկը բաժանվում է որևէ թվի վրա, ապա ամբողջ արտադրյալը ևս բաժանվում է այդ թվի վրա։ Ինչ լեզվով էին խոսում Բյուզանդիայում։ Պարսկերեն։ Ասորերեն, հա։ Լատիներեն։ Լատիներեն։ Օ, յորը ինչ է, օ, յորը ինչ դժվար արդեր։ Ուշեք, ուշեք։ Հռոմ։ Հա, հռոմերեն։ Հռոմերեն։ Հա, վայ ճիշտ է, հա։ Այ, արա բյուզանդացի կարա ինչ։ Բյուզանդիա։ Բյուզանդիան։ Բյուզանդերեն։ Կոստանդնուպոլիս։ Արցախի բարբարո։ Իտալերեն։ Բյուզանդիա չկա հիմա այդպես պետություն, կործանվել է։ Այո։ Լատիներեն, քներեն։ Մեր վերջնական պատասխանն է Բյուզանդերեն, այո։ Բարձր մտածի, օգնենք քեզ։ Թուրքերեն են հիմա խոսում։ Հին եբրայերեն։ Հունարեն չեն խոսում։ Հունարեն։ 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 Հունորը ես հույն եմ արմատել։ Բյուզանդական կայսրությունում գերակշռում էր հունական մշակույթը եւ հունարեն լեզուն, սակայն տարբեր ժամանակաշրջաններում եւ կայսրության տարբեր տարածաշրջաններում խոսում էին նաեւ լատիներեն, արաբերեն, ղպտերեն, ասորերեն եւ իհարկե հայերեն։ Որ երկրում է գտնվում Փարիզի Աստվածամոր տաճարը։ Փարիզում, Ֆրանսիայում։ Ֆրանսիա։ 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 Փարիզում, Ֆրանսիայում։ Փարիզի Աստվածամոր տաճարը Ֆրանսիայի մայրաքաղաքի խորհրդանիշներից մեկն է։ Նախկինում նրա տեղում էր գտնվում Փարիզի առաջին քրիստոնեական եկեղեցին՝ Սուրբ Ստեփանոսի բազիլիկա։ Իսկ նրա փոխարեն հեթանոսական ժամանակաշրջանում այստեղ էր գտնվում Յուպիտեր աստծուն նվիրված տաճարը։ Ինչ է հայտնաբերել գերմանացի ֆիզիկոս Գեորգ Օհմը։ Ա, Օհմի օրենքը։ Չէ, սպասի, Օհմի օրենքը, մի վարկյան, հեսա էս ասում։ Ես մոնիտոր եմ։ Օհմի օրենքը։ Օհմի օրենքը։ Օհմի օրենքը։ Ֆիզիկայում, ֆիզիկայում օհմի ազատանկում ով են չափում։ Չի ազատանկում չի նյարը ֆիզիկա։ Որը լավ երթն են։ Ինչ որ ուժ, ինչ որ ուժ։ Ինչ որ։ Չգիտեմ։ Օհմի օրենքը։ Օհմի օրենքը։ Ֆիզիկան իներցիա։ Արա լավ օհմը, արա ինչով են չափում, արա։ Որը հիմա դպրոցականները հեշտ պատասխանել, չես հարցին։ Օհմի օրենքը կետային լիցքերի բանի մասին է։ Գեորգ Օհմը ֆիզիկայի ուսուցիչ էր, ով իր ստեղծած սարքերով փորձեր կատարելով հայտնագործեց, որ էլեկտրական լարումն ուղիղ համեմատական է հոսանքի ուժին։ Սա էլ հենց Օհմի օրենքն է։ Հայերենում որոնք են հատուկ անունները։ Բարո հուշում էլի, հատուկ անունները, անունները, մարդկանց անունները, անվանումները, տեղանունները, պետություն, չգիտեմ, պետությունների անուններ։ Հատուկ անունները, մեծատառով գրող անունները։ Հատուկ, ա, մարդկանց անունները, մարդկանց քաղաքների, երկրների, պետությունների, ասենք, մեծատառով գրող անունները։ Չէ, այսինքն մարդկանց անունները, ինչ որ տարածաշրջանների, բնակավայրերի, քաղաքների, պետությունների երկրի անունները։ Այո։ Տեղանունները, մարդկանց անունները, մարդկանց բաների, գետերի, լճերի, երկրների, քաղաքների, լեռների, բարձր գագաթների, մարտհամակների, օվկիանոսների, հա՞։ Շվեդիկա, լուսին, արև, բան, տենց բան, մոլորակների անունները։ Մի շարունակի՛ս։ Ճիշտ եմ ասում, լուսարը։ Հատուկ անունները կազմությամբ լինում են պարզ եւ բաղադրյալ։ Պարզ հատուկ անունները կազմված են մեկ բառից։ Դրանք մարդկանց քաղաքների կենթանիներին տրվող անուններն են։ Բաղադրյալ հատուկ անունները բառակապակցություններ են։ Օրինակ մարդկանց անուն ազգանունները, պետությունների անունները կամ ազգանուններին փոխարինող մականունները։ Անվանեք 5 կրծող կենթանի։ Խամյակ։ Խամյակ։ Խամյակը ո՞նց է հայերը։ Խոմյակ։ Խոզամուկ, ճագար։ Արնետ։ Տապաստակ։ Արնետ։ Արնետ։ Իվարքա խամյակ, մուկ, արնետ, ծովախոզուկ ու կուղբ։ Մուկ։ Դաշտամուկ։ Մկան տարբեր տեսակներ։ Ո՞ս նինել է կարողանում կրծել։ Դե իրանց կծածը կրծող է։ Դե չէ, կրծող չի, բայց նրա կծածը կրծածա։ Ծովախոզուկ, մի հատ մնաց։ Չղջիկ։ 3 հատ խամյակ, 2 հատ մուկ։ Կրծողները կազմում են կատնասունների դասի 1/3 մասը։ Նրանք ապրում են բոլոր բնակլիմայական պայմաններում։ Տունդրայից մինչև տափաստաններ, սակայն մեծ մասը բնակվում է անտառներում։ Թանկարժեք մորթի ստանալու նպատակով մարդիկ հատուկ տնտեսություններում բուծում են կրծողների որոշ տեսակներ։ Որն է Հայաստանի ամենամեծ եւ ջրառատ գետը։ Արփին, Արփասեմ, Արփասեմ անջրան, բարա։ Որը լավ է հաղորդում, ոնց որ։
Հրազդան։ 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 Հրազդան գետը։ Չէ։ Արաքս։ Արաքսը։ Արաքս։ Երասխայո։ Արաքս։ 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 Հա, իհարկե։ Արաքսը մամա մայր գետը։ Արաքսը հայոց մայր գետն է։ 5 տակարանում այն համարվում է դրախտի 4 սրբազան գետերից մեկը։ Հայկական աղբյուրներում կոչվել է նաև Արաս կամ Երասխ։ Հունական եւ ռոմեական աղբյուրներում Արախես, վրացականում Ռախսի, Արեզի, Արես։ Արաքս գետը հոսում է ամբողջ հայկական լեռնաշխարով։ Որ քիմիական տարն է լատիներեն կոչվում Նիտրոգենիում։ Ֆիզիկա չգիտենք հիմա, բան։ Փանցնենք առաջ։ Այնա այն նատր, չէ՞ եպա։ Չէ։ Այն։ Դու կարո՞ղ ես ասոտ։ Ազոտ։ Այնն է, բայց ինքը կարա լինի ազոտը Նիտրոգենիում։ Ազոտը որպես օթի հիմնական բաղադրիչ հայտնաբերել է անգլիացի քիմիկոս Ռեզերֆորդը 1772 թվականին։ Նա բացահայտեց, որ ածխածին պարունակող նյութերն այրելիս ստացվում է այրմանը չնպաստող գազ։ Ռեզերֆորդից անկախ այդ նոր գազը հայտնաբերել էին Cavendish-ն ու Priestley-ն Մեծ Բրիտանիայում, Shell-ն Շվեդիայում եւ Lavoisier-ն Ֆրանսիայում։ Lavoisier-ի առաջարկով այդ գազը հունարեն անվանվեց ազոտը, որը նշանակում է անկենդան։ Ինչ էր խոսրով Գ արշակունու մականունը։ Խոսրով երրորդ։ Ճուտ։ Կաշ։ Կոտակ։ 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 Հա, խոսրով երրորդ կոտակ։ Կոտակ, արա։ Կոտակ, կոտակ, հա, ճիշտ, այն կոլոտը, դրա համար ասում են կոտակ։ Կոտակ նշանակում է կարճահասակ, փոքրամարմին։ Բայց փոքրամարմին այս գահակալն իր կարճատև թագավորության ընթացքում հասցրեց երկու մեծագործություն կատարել։ Գահ բարձրանալով խոսրովը ձեռնամուխ եղավ նոր Դվին մայրաքաղաքի կառուցմանը։ Նա նաև տնկեց Տաճար մայրի եւ Խոսրովակերտ արքելոց անտառները որպես արքայական որսատեղի։ Խոսրովի արքելոցը մեզ հասած հնագույն արքելոցն է աշխարում։ Որ դասի ժամանակ կարելի է իմանալ հույն փիլիսոփա Թալեսի մասին։ Թալես, մաթեմատիկա, երկրաչափություն։ Մաթեմատիկա։ Երկրաչափություն։ Թալեսի թեորեմը մաթեմատիկայի դասի ժամանակ։ Թալեսի թեորեմն անվանվել է հին հույն գիտնական Թալես Միլետացու անունով, ով ապրել է մեր թվարկությունից առաջ մոտ 625-ից 547 թվականների։ Այն օգտագործում են տրված հատվածը մի քանի հավասար մասերի բաժանելու համար։ Անվանեք անգլերեն 5 բառ, որոնք սկսվում են օտարով։ Գնի ես ասեմ, հա։ Օմլետ։ Օրենջ։ Օրենջ։ Օրալ։ Օֆեր։ Open. Opportunity. O'clock. Orange. Ordinary. Opposition. One. Omelette. Oh my god. Owen. Order. Option. Opel. Ուզում հասկանամ խիեք դուք վեշնի Opel-ներ ուզում։ Opel Zafira-ն ինչի համար եմ ես հիմա Opel Zafira անում ասենք։ Okay. On. Լատիներեն Այբուբենի 15-րդ տարն է։ Այս տարը ծագում է հին փյունիկերենից, որտեղ տարի անվանումը թարգմանաբար նշանակում է աչք։ Եվ իսկապես այն իր գրելաձևով նման է աչքի։ Ով է Վեր Հայաստանի վեպի հեղինակը։ Խաչատուր Աբովյան։ Խաչատուր Աբովյան։ Խաչատուր Աբովյան։ Խաչատուր Աբովյան։ Խաչատուր Աբովյան։ Վեպ Հայաստանի վեպը դարձավ Աբովյանի ստեղծագործության յուրօրինակ հանրագումարը, որով սկիզբ դրվեց հայ նոր գրականությանը։ Վեր Հայաստանին առաջին հայ ազգային պատմական վեպն է, որտեղ հեղինակը պատկերել է մի ամբողջ պատմական ժամանակաշրջանի 19-րդ դարի առաջին քառորդի իրադարձությունները։ Ինչ է կոնվեկցիան։ Կոնվեկցիան ի՞նչ է։ Հավասարության մասին է խոսքը։ Արաքս քաղաքականության մեջ այնքան բառ են վերել էս ֆիզիկայից այս հավատանը, որն ասեմ, կամ էներգիայի փոխանցումը մի մարմնից մյուսը։ Բանը, այդ տականալ սառել, ինչ որ ձևը փոխել, վերակերպել, այսինքն ջրի կամ գազ գոլոշու կամ սառույցի ջերմության փոփոխությունը մտնոլորտում տարային խոհանոցում։ Ճիշտ գիտենք։ Էսա։ Դա քորթը բարձանում ավերև, սառույցը ինչ նման ներքև։ Ջերմության փոխանցումը։ Դե ջերմությունն էլ էներգիա։ Կոնվեկցիան երևույթ է, որին ականատես ենք լինում գրեթե ամեն օր, երբ ջուրը երում է, կացայի ներքևի տակ ջուրը բարձրանում է մակերես, ինչը հանգեցնում է տակացվող ջրի փուչիկների, իսկ երբեմն մակերեսի վրա գոլորշու։ Ամպրոպը նույնպես կոնվեկցիայի հետևանք է։
անվանեք հայերենի 10 խոսքի մասերից գոնե 5-ը։ Լիլիա, մի հատ դու, մի հատ ես։ Դավայ։ Թվական։ Գոյական։ Գոյական անուն։ Ածական։ Բայ։ Ածական անուն։ Մականուն։ Մակբայ։ Տերանուն։ Թվական անուն։ Ներբայ։ Տերանուն։ Բայ։ Գոյական։ Վերաբերականներ։ Բայ։ Մակբայ։ Ածական։ Մակբայ։ Գոյական, ածական, մակման, դերանուն, բայ, մակբայ, կաշխա, վերաբերական զարգացում 10 խոսքի մասերն են։ Խոսքի մասերը հատուկ են աշխարի բոլոր լեզուներին, բայց պայմանավորված լեզվի հիմնականում կառուցվածքային տիպով տարբեր է նրանց որոշման հիմունքը եւ քանակը։ Արա հիմա այն դասատուները միշտ որ ասում էին, հա, եղավ ձեր ասածը։ Գոհեք, հա, պետք է գավ այդ հարցերը մի օր։ Մենք քեզ հիմա ամբողջ մեր 10 B-ի համայնքով խնդրում ենք, որ դու պատմես մի պատմություն քո դպրոցական կյանքից, որ համար այդքան էլ դու լավ չես զգում քեզ։ Դե բայց այդ փոքր է, այդ փոքրը ձեզ չի հետաքրքրի, երբ որ դեռ չէի տարբերում աղջիկերքի և տաների տուալետները, երբ որ մնաներս, շատ իզնից գող, աղջիկները դեպ բնականաբար իրենց տուալետն է ինչ կուզեն կանեն, երբ որ ես մտաներ, սկսեցին բարձր գոռալ և ճվալ, ու ես այնքան ինքնավստահ շարունակեցի քայլել ու նենց հայացքով, որ այսօր աղջիկները, ես ինչ ուղուրա բան ուշ գնացի, ու տենց շատ մի անշանակ։ Շատ լավ, Մկոջան, ընտիրեր, լավ պատասխանեցիր եւ մենք քեզ ուզում ենք մեր ծրագրի գլխավոր հովանավոր Արլյամ Կետլով ընկերության կողմից հրաշալի նվերներ մատուցել, այո, այդտեղ դու ինչ-որ ես կոնն է։ Մեր ծրագրի գլխավոր հովանավորն է Արլյամ Կետլով։ Արլյամ իր տեսակի մեջ եզակի գյուղատնտեսական հոլդինգ է Հայաստանում, որն ունի ժամանակակից եվրոպական տեխնոլոգիաներով ստեղծված ինտենսիվ մրգային այգիներ։ Արլյամ Կետլովում կարող եք պատվիրել խնձորի և ծիրանի տեսականի, մեղր, բնական հյութեր, չրեր և շատ ավելի։ Օ, օրանջ վայն, այսքան սա նարնջի գինի է։ Այո, պատկերացնում ես, կա նաև այդպիսի գինի։ Նարնջի գինի։ Ինչպես նաև մենք շնորհակալություն ենք հայտնում մեր հաղորդման մեր նախագծի հովանավոր T-Bike.am ընկերությանը, որը առաջարկում է գերարակ առաքում Հայաստանում անհամեմատ լայն տեսականի վճարման բազմազան եղանակներ եւ իհարկե ապառիկ on-line։ Մտեք T-Bike.am եւ գտեք այն ամեն ինչ, կարելի է գնել ուրիշ խանութներից, բայց ավելի հարմարավետ եւ հաճելի։ Շնորհակալություն քեզ։ Արդարացման խոսք կարելի է։ Միանշանակ։ Ես ճիշտացած հիվանդ էի, դասի չէի գալի երկար ժամանակ, դրա համար լավ չպատասխանեցի, բայց խնդրում եմ այն մարդկանց, ում համար տարօրինակ են լինում, որովհետև ես ինքս նայել եմ ձեր հաղորդումները բոլոր, ու ազնիվ կերպով պաուզա եմ տվել, ու գոնե 13 պատասխանել եմ, բայց երբ որ դու ես լինում ու այդ պատասխանատու պահին սկսում ես լարվել այդ հեշտ հարցերին, բայց արդարության համար ասեմ, որ միակ հարցը, որը պատասխանը իրոք մոռացել էի, դա հունարեններ ու խոսքի մասերը, որ ինձ թվաց, թե կարող ես խալասեմ ու դրանից լարվեցի։ Այդ երկու պատասխանը 14 են, պես որ օհմը վստահ չգիտեի։ Okay, դե մյուս անգամ շտեմանան լավ կպարապես, նոր կգաս։ Շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալ։ Ստոպ, այդ գինիները տուր։